Հայաստանի Հանրապետության զինված ուժերի մարտական դիրքի կորստի եւ զինծարայողների գերեվալման դեպքի արդիվ հարուցված քրգորձով կալանավորվել է գումարտակի հրամանատարի Պաշտոնակատարը 2021 թվականի նոեմբերի 16-ին Ադրբեջանի Հանրապետության Զինված ուժերի Զինծառայողների Կոմից Հայաստանի Հանրապետության Սյունիքի եւ Վայոց Ձորի մարզերի մարտական հենակետերի ուղղությամբ արգրեսիվ պատերազմ սանզազերծելու փաստերով նույն օրը Հայաստանի Հանրապետության Զինվորական Կենտրոնական Դատախազությունում հալուցված եւ ՀՀԿԿ ՀՀ քննության վարչությունում քննվող քրեական գործի նախաքննությամբ տվյալներ են ձերբերվել այն մասին, որ 2021 թվականի նոեմբերի 16-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության զորամասի ահպանությանը հանձնված Ջերմուկի տեղամասում հակառակորդը անակնկալ հարցակվել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի դիրքի անձնակազմի վրա, սակայն վերջինս հարցակումը ժամանակին հայտնաբերելուն կամ դրան դիմակայելուն ուղված համապատասխան միջոցներ չի ձեռնարկել վել, որն առաջացրել է ծանր հետևանքներ։ Նախաքաննության ընթացքում ողջված այս հանգամանքների արդիվ 22.11.2021 թվականին որոշում է կայացվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 365-րդ հոդվածի 3-րդ մասի հատկանիշներով նոր քրեական գործ հալուցելու մասին, որը նախորդիվ նշված գործի հետ միացվել է 1 վարույթում։ 2021 թվականի նոեմբերի 22-ին Հայաստանի Հանրապետության Քրեական օրենսգրքի 365-րդ հոդվածի 3-րդ մասով նախատեսված Ա անձավոր արարք կատարելու կասկածանքով ձերբակալվել են Հայաստանի Հանրապետության Փոստանության նախարարության Զորամասի 2-րդ հերազգային գումարտակի 1 պայմանագրային զինծառայող Եվնոին Զորամասի գումարտակի հրամանատարի պաշտոնակատար Մայոր ԳԳն Նախերկանությամբ բարձվել է որ ԳԳՆ նշանակված է եղել գումարտակի պահպանության նշված շրջանում տեղակայված հարամանատարական դիտակետում մարտական դիրքերից մեկում։ Միաժամանակ նա ստանձնած է եղել գումարտակի պահպանությանը վստահված 10 մարտական դիրքեր ընդգրկող պահպանության շրջանի պատասխանատուի բարտականությունները։ Բանկային կորպուսի հրամանատարի 2021 թվականի նոեմբերի 16-ի մարտական կարգադրության եւ Զորամասի հրամանատարի հրամանի համաձայն Զորամասը պահպանությունից անցել է ճշտմանության Ստորաբաժանումները բերվել են մարտական պատրաստականության Լերի վաստիճանի Կառավարման մարմիններն անցել են մարտական աշխատանքային ռեժիմի, որի պայմաններում Զորամասը ենթակա Ստորաբաժանումներով պատրաստվել է մարտական գործողությունների։ ԳՀԳ-ն պատասխանատու լինելով գումարտակի մարտ ական պատասխանատվության եւ նրա կողմից մարտական առաջադրանքների հաջող կատարման համար չի ապահովել մարտական հերթապահությունում ընդգրկված ուժերի կողմից առաջադրված մարտական խնդիրների մասնավորապես հակառակորդի մոտեցող ուժերի զենքի կիրառման դիմադրություն ցույց տալու արդյունավետ կատարումը ԳԳՆ եւս 7 ցինց արայողի հետ դիմել է փախոստի Հայնაკյացում գտնվող 11 զինծառայողի ղերեվարվել է։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի զինծառայողներից երկուսի սպանված դիերը նոեմբերի 17-ին եւ 19-ին -19 փոխանցվել են Հայկական կողմին, իսկ մարտական դիրքն անցել է հակառակորդի վերահսկողության տակ։ Նշված արարքները կատարելու համար 2021 թվականի նոեմբերի 24-ին ԳԳ-ին մեղադրանք է առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 365-րդ հոդվածի 3-րդ մասով։ Բավարիտ իրականացնող མ་արմնի կողմից միջնորդությունն է ներկայացվել Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարան, վերջինիս նկատմամբ որպես խախանման միջոց կալանավորումն ընտրելու համար, որը դատարանի նոեմբերի 25-ի որոշմամբ բավարարվել է։ Դատախազական հետաքննչական ղեկավարման ներքո Հելական գործով ընդհացող նախաքննության շրջանակներում իրականացվում են լայնածավալ քնչական, դատավարական եւ օպերատիվ հետախուզական միջոցառումներ՝ կատարվածի ամբողջական հանգամանքները բարձելու առերևույթ հանցագործություն կատարած այլ անձանց արարքների իրավական գնահատականներ տալու նպատակով։ Համաձում, ընդհանուր անձնքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա ողևորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրայական տվյալների վարչության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճրով։ Թե ինչու Քոչարյանի ազատագրական շարժումը ཐապչի հավաքի եւ կազմանա փերկության շարժման աջակատագրին՝ Նարին Փայլակեան։ Facebook-յան օգտատեր Նարին Փայլակյանը գրել է, թե ինչու Քոչարյանի աձտագրական շարժումը ཐապ չի հավաքի եւ ղարժանանա Փրկության շարժման ճակատագրին։ Հայաստանի ՉՓՀ-ս քաղաքացիներից 700 հազարը չեն միանavorով հետև կողմեն իշխանությանը եւ ատում են Քոչարյանին։ Մի որոշ հատված իշխանությանը կողմ չէ, բայց չի միանavorով հետեւ ատում է Քոչարյանին։ Մի ուրիշ հատված դեմ է իշխանությանը, բայց չի միանavorով հետեւ ատում է Քոչարյանին։ Կամի հատված, որը ատում է Փաշինյանին, բայց չի միանavorով հետեւ ավելի շատ Եվ կան այն դિસ્իները, որոնց համար լրիվ 1 է, երկրում ինչ է կատարվում, սրանք նույնպես չեն միանա։ Եթե փրկության շարժման հավակների լավագույն արդյունքը վերցնենք, որը գործում 10000 էր, եւ հանենք ծառուկյանի べるածներին, ովքեր հիմա 1000%-ով չեն գալու, ապա մնած մի քնչին քանակ, որը ամենածայրահեղ դեպքում, եթե իրենք իրենց fake-երով տնացիկով զապաս բագրիշկեքնել հետները beren, պայթի տրակիմի 2-3000 հոկի հազիվ կհավաքվի։ Так что, ուզում եք վաղնել մետրոմփակեք։ Ձերի հետ էլ Թուրքիայի դրոշը վառ է կամել կտակհնակ։ Չնայած ինձ լսեք ձեր սցենարիստին կփոխեք, էքսպրեսիա չկա։ Ալիս Սողոմոնյանն իր Facebook-յան էջում գրում է. Խանգարողները եւ ուշացողները սթափ խորհելու պահը։ Խանգարողները շարունակում են խանգարելիս, ուշացողները ցավոք շարունակում են ուշանալ։ Աշխարում գայացած բոլոր հեղափոխությունների օրերին հեղափոխականները նախ գրավել են ռադիոն եւ հաղորդակցության մնացած բոլոր միջոցները։ Դրանով կանխվում է պարտվողների կողմից Ստի կեղտիքի պետական գաղնիկների տարածումը ներկա խանգարողները որ նախքին պարտվողներն են իրենց ձեռքին հիմա ունեն Մեդիա տարածքի հսկայական բաժին եւ անարգել շարունակում են երկիրը ներսից քանդելու ոչ միայն կոչերը այլև բացահայտ քաշնամական գործողությունները, որոնք իրենց ծախու կայքերով, հեռուստаլիքներով թերթերով ժողովրդին մատուցվում են որպես ճշմարտություն։ Իսկ ինձ միամիտից թվում է թե մեր երկրի նոր իշխանությունն ունի հեռուստаյթեր կարկավորող, հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողով, որի անգործության մատնված անդամներն ու ղեկավար Տիգրան Հակոբյանը, որոնք ծնվում են հարկատուների հաշվին, պետք է պաշտպանեն պետական հովում նոր իշխանության օրնիbon հայհայյող սուտ կեղծիկ տարածող հերուստանգերություններին այո զորեղ է հឫտաստատության լեզուն եւ ցախու կանալների բարբաջանքները լսողներեն իրենք իրենց ակամա հարց են տալիս եթե սրանց べるանը փակող չկա ուրեմն արդար է դրանց ասածը իսկ դրանց べるանը փակողները ուշանում են ուշանում են եւ երկիրն է տույժում իրենց այդ ուշանալուց ուշանում են եւ իրենց այդ ուշանալուց անվստահության ծնվում արդկանց մեջ բամինք ինչի համար արեցինք այս հեղափոխությունը մեղավորները բացահայտ են այո բացահայտ են անոն առ անոն իսկ դատապարտության ոչ մի վերշնական վճիռ չկա խանգարողների գլխավորը դրանց բո Sadrans Kobran i 7 gkhanivi shapa vor karich robe kochvum sahmanayin verchin bakhumneri het kapvats qarogh e արտաբերել ստորագույն խոսքերը ինչքան շատ զինվոր զոհվի նիկոլից իշխանությունը վերցնելու իմ ճանապարհն է ավելի հեշտանում սա լսում են սա տարածում են համացանցում այս դավաճանի ասասները ձայնագրություններով եւ ռոլիկներով պատտվում են բայց ուշացողները ոչ միքայլ չենանում եթե այդ լուրերը սուտ են ուրեմն տարածողները պիտի պատժվեն իսկ եթե ճիշտ են ուրեմն այդ խոսքերն արտաբերողը տասնմիակներով իր արյունոտաց зерքերը հիմա միայն բանդիջ ավանդակները Վիտիբրներ չի արվում եւ խանգարողները շարունակում են խանգարել իսկուշացողները շարունակում են ոշանալ ու քաղվության նոխազը ավաղ դարձյալ շարունակում է մնալ 1 մարտ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը նրա այսպես ասած շորջապատից հանես մի քանի տասնյակ նվիրյալ մարդկանց միուսները parzapes խաղեր են տալիս դարձες դատապարտելյորեն տատանվում են չեն աշխատում անգամ դիմդրություներում որոշտեղերում իրենց խմբակցության պարտությունը չես ཐապեցրես դրանց դրանց չի ཐապեցնում նաեւ հեղափոխության մասնակից հեղափոխությունը ողջունած մարտկանց տարակուսանքը Բայց մենք ինչի համար արեցինք այս հեղափոխությունը։ Ցավով եմ ասում, որ նախկինների շարունակող առնակություններին ձեր անհոգ վերաբերմունքն ակամայից օժանդակող է դառնում։ Ժողովուրդը ձեզ լիազորել է երկիրը երկիր պահել համախմբվել Նիկոլ Փաշինյանի շուրջ ոչ թե սոցգդիրքերապաշտոն